Պլատոնն ու Արիստոտելը ընկերներս են, բայց ճշմարտությունը ավելի թանկ է, կարծեմ ասել է Նյուտոնը։ Քաղաքական դաշտում նորահայտ ուժեր գովազդ են տարածում, որ մի մտածեք քաղաքականության մասին, մտածեք սառնարանի մասին։ Ուրեմն մեր այսօրվա դժբախտությունները հենց դրա հետևանք են, այսինքն մտածել սառնարանի մասին, ստամոքսով մտածել եւ թքած ունենալ միջավայրի վրա, անտարբեր լինել, որ կողքինիդ անարդար կդատեն, կնստացնեն, ինչ կանեն, որ երկիրը եկել մի մասը գրավել նստել են, ոչ մեկի կամ շատերի վեճը չի, այս սա է բերել, հենց այս հետևանքներն են, սառնարանի մասին մտածելու հետևանքներն են։ Եվ մարդիկ, կրկնում եմ, ուզում են անվտանգություն, արդարություն, ռեսուրսների արդար բաշխում, որը որ երկրում անվտանգություն, արդարություն բերելու է ռեսուրսների ճիշտ բաշխման եւ համատարած բարգավաճման ու բարեկեցության։ Սա է ճանապարհը։ Մնացած ճանապարհները կեղծիք են, մարդկանց հիմարի տեղ դնել են։ Ինչ է նշանակում սառնարանիդ մասին մտածի։ Բա այս աղետի մեջ ենք հենց սառնարանի մասին մտածելու պատճառով։ Ոնց կարելի է նման բան անել։ Շատ վատ է, շատ։ Լավ եղեք։